Հայկական ապրանք արտադրող ու արտահանող ընկերությունները բազմաթիվ չհստակեցված հարցեր ունեն։ Օրինակ, սնունդ վերամշակող ընկերությունների միության ղեկավարը էկոնոմիկայի փոխնախարարից հետաքրքրվում է. Եվրասիական տնտեսական միության երկրներ արտահանվող ապրանքը մնալու է մաքսակետում, թե միանգամից դատարկվելու է պատվիրողի ձեռնարկությունում։ Արտադրողին հատկապես հետաքրքրում է, արդյոք ոչ աշխատանքային օրերը ազդելու են արտահանման վրա։ Ի վիճակեմ շաբաթօրը բերը բացեմ։ Ես իրավունք ունեմ առանց ինչ-որ բանի իրակյորը ուղարկեմ եւ նույն եթե իմ տրանսպորտային միջոցը հենց մեկ օրում ասում եմ ուսացած, իրակյորը դատարկեմ բերը Ռուսաստանի բայերը։ Էկոնոմիկայի փոխնախարարը կրկին հիշեցնում է. ԵՏՄ-ին միանալուց հետո մաքսակետերում որևէ վարչարարություն չի լինելու։ Բացառությամբ տրանզիտ ձևակերպումների, տրանզիտ երկրի, Վրաստանի սահմաններում, որը հիմա էլ է իրականացվում։ Եվրասիական տեսական միության հենց գաղափարը նրանում է դրված, որ բեռները մաքսային տարածքում կանգ չառնեն։ Դա դիտվի որպես մեկ միավոր, մեկ տնտեսական տարածք, ասելով հենց հասկանում ենք դա։ ԵՏՄ-ին միանալու պայմանագրային գործընթացն ավարտելուց հետո ադապտացիոն ժամանակահատվածն է սկսում, ասում է փոխնախարարը։ Տեխնիկական կանոնակարգերը եւ մաքսային հարցերը հստակեցնելու, ինչպես նաեւ արտադրողին ավելորդ ռիսկերից պաշտպանելու մեխանիզմներ գտնելու համար Հայաստանին 1 տարի անցումային ժամանակ է տրված։ Արտադրողներին հետաքրքրում է այդ 1 տարում ինչ պայմաններում են աշխատելու։ ԵՏՄ տեխնիկական կանոնակարգերը որքանով են ազդելու կամ նպաստելու արտահանման ծավալների ավելացմանը։ Փոխնախարարը հստակեցնում է 2015 թվականի հունվարի 1-ից մինչ և 2016 թվականի հունվարի 1-ը կգործի ինչպես Հայաստանում սահմանված, այնպես էլ ԵՏՄ տեղ կանոնակարգերը։ Եթե ապրանքը շրջանառվելու է Հայաստանի Հանրապետությունում եւ չի արտահանվելու Եվրասիական տեսական միություն, այդ արտադրանքը առանց որևէ խնդրի կսպառվի Հայաստանի Հանրապետության շուկայում Հայաստանի Հանրապետության տեխնիկական կանոնակարգի պահանջներին համապատասխան։ Իսկ 2016 թվականից եւ ներքին սպառման եւ Եվրասիական տնտեսական միություն արտահանվող ապրանքը պետք է համապատասխանի մեկ միասնական տեղ կանոնակարգերին, որոնց թիվը չի գերազանցելու 66-ը։ Դրանցից 34-ն են առայժմ մշակված, այսինքն 34 ապրանքատեսակի արտահանման չափանիշները անցումային ժամանակահատվածում Եվրասիական տնտեսական միության չափանիշներին պետք է համապատասխանեցվեն։ Ձուկ եւ ձկնատեսակ արտահանող ընկերության ներկայացուցիչն էլ հետաքրքրվում է իրենց ապրանքը որտեղ եւ ով է սերտիֆիկացնելու։ Դրա համար մեր երկրում լաբորատորիաներ ու սերտիֆիկացման ռեեստր է վարվելու, ասում է Տարասյանը, որոնց տված սերտիֆիկատները ճանաչվելու են ԵՏՄ տարածքում եւ սահմանի վրա։ Պետք է ստեղ անցնի փորձարկում, իսկ եթե դուք փորձարկումը չանեք, առանց փորձարկման ուղարկեք, ապա այդ սահմանի վրա պետք է փորձարկում անեք, նոր մտցնեք երկիր։ Հայկական ցակման ապրանքարտադրողների բարձրացած հարցերի մի մասն էլ մաքսային ոլորտին էր վերաբերում։ Արդյունաբերողների եւ գործատուների միությունը խոստանում է հաջորդ կլոր սեղան քննարկմանը հրավիրել նաեւ ֆինանսների նախարարության ներկայացուցիչին։ Թերեզա Գադայչյան, Միլենա Պողոսովա, ժամանրատվական։